Ողջույն բոլորին, ես Եվա Հայրապետյան եմ և այսօրվա մեր լրագրում մեր լրագրող Եվա Հարությունյանը հնարավորություն է ստացել հարցազրույց վերցնելու հենց Տիգրան Մեծից, դեմ առ դեմ։ Եկեք տեսնենք այդ հարցազրույցը։ Մի քանի օր առաջ Տիգրան Մեծի գլխավորությամբ սկսվեց հայ-պարթևական արշավանքը, որի նպատակն էր հետ բերել հայկական հողերը։ Խոսքը գնում է 70 հովիտների մասին և ընդլայնել Հայաստանի տարածքները։ Արդեն մեկ տարի է, ինչ այս դաժան պայքարը շարունակվում է։ Այժմ մենք ունենք բացառիկ հնարավորություն զրուցելու Տիգրան Մեծի հետ։ Ողջույն ձեզ, գերազանցություն։ Ողջույն, թոռնիկներս։ Տեր արքա, ո՞րն էր ձեր ամենամեծ նպատակը գահ բարձրանալուց հետո։ Իմ նպատակն էր, որպեսզի Հայաստանը դառնա ուժեղ երկիր ու Հայաստանի ժողովուրդը, հայերը իրանց ապահով զգան իրենց երկրում։ Իսկ ինչպե՞ս հաջողվեց ձեզ ստեղծել այս մեծ տերությունը։ Ես զորքեր միավորեցի ու հաղթանակներ շատ հասա ու միշտ ասում եմ, որ ամենակարևորը ցանկությունն է։ Եթե դու ցանկություն ունենաս, դու ամեն ինչի հաստատ կհասնես։ Իսկ ի՞նչ նշանակություն ունի Տիգրանակերտը ձեր համար։ Տիգրանակերտը իմ քաղաքն է։ Իմ կարծիքով ես դրանով ցույց եմ տալիս իմ ուժեղությունը ու իմ իշխանությունը։ Ձերդ գերազանցություն, իսկ ի՞նչ խորհուրդ կտայիք մեր ժամանակվա երիտասարդներին։ Մեր ժամանակվա երիտասարդներին, բոլորին ձեզ խորհուրդ եմ տալիս, որպեսզի դպրոցում լավ սովորեք ու միշտ հարգեք ձեր պետությունը։ Աննախադեպ ծախսեր Վարդաշխանների սրահում։ Մինչև սեպտեմբերի 7-ը կատարեք գնումներ, թեթևացնելով ձեր վարկերը, ձեր բնակարանի վարձը և ձեր ծախսերը։ Ամբողջ օրը նայում եք ռեգ, ռիլ, շորթս, հերիք չէ՞։ Սա այն արտահայտություններն են, որ ասում են ձեր ծնողները։ Դրա համար մենք ունենք աննախադեպ առաջարկ։ Վարդաշխանների սրահից գնում եք նոր մագաղաթ, թերթում եք նոր շորթեր և ստանում եք անլիմիտ փաթեթ։ Նախկինում եղած 10 միլիոն դրամի փոխարեն վճարում եք աննախադեպ զեղչ, աննախադեպ գին։ Նույն մեկ կարողանալ հաշվել այնքան ցածր գին է։ Մեկ դրամ պակաս, ուղղակի ալորում եմ այդքան ասեմ, այո, այո։ Ինչևէ, կատարեք գնումներ Վարդաշխանների սրահի բոլոր մասնաճյուղերից մինչև սեպտեմբերի 7-ը և առաջին գնորդը կստանա աննախադեպ առաջարկ, աննախադեպ աննկնկալ։ Նոր մագաղաթ Վարդաշխանների սրահից, սպասում ենք բոլորիդ։ Ի դեպ, բորոզանշել, այս գովազդը նայում են նաև քո հարևանը, արագացրու, որպեսզի դու լինես առաջին գնորդը։ Սպասում ենք։ Հանրային եթերում եղանակի ժամն է, ես Նանե Պլյուզյանն եմ, բարև ձեզ։ Շարունակաբար դիտված չոր եղանակով և բարձր ջերմային ֆոնով պայմանավորված առաջիկա 5 օրերին Շիրակում, Կոտայքում, Արագածոտնի Վայոց ձորի նախալեռներում, Սյունիքի հովիտներում, Արարատյան դաշտում և այդ թվում մայրաքաղաքում սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Ազգաբնակչությանը կոչ ենք անում պահպանել հրդեհավտանգության կանոնները։ Այժմ տեսնենք, թե մեզ ինչ է սպասում երկրի տարբեր գոտիներում։ Արտաշատում մեզ սպասում է 8-ից 13 աստիճան տաքություն, իսկ ցերեկը 29-ից 32 աստիճան տաքություն։ Տիգրանակերտում մեզ սպասում է 8-ից 13 աստիճան տաքություն, իսկ ցերեկը 29-ից 35 աստիճան տաքություն։ Եվ Արմավիրում մեզ սպասում է 13-ից 15 աստիճան տաքություն գիշերը, իսկ ցերեկը 33-ից 36 աստիճան տաքություն։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար, ցտեսություն։ Հանրային եթերում եղանակի ժամն է, ես Նանե Պլյուզյանն եմ, բարև ձեզ։ Շարունակաբար դիտված չոր եղանակով և բարձր ջերմային ֆոնով պայմանավորված առաջիկա 5 օրերին Շիրակում, Կոտայքում, անջատվեց, անջատվեց։ Բարև ձեզ, ես Եվա Հարությունյանն եմ, և այսօր ես հարցազրույց կվերցնեմ Տիգրան Մեծին։ Դու ինձ Եթե անջատում է։ Ֆռծրու։ Ֆռծրու։